Ողջույն, սիրելի գյումրեցիներ։ Շատ ուրախ եմ այսօր այստեղ կանգնելու, մեծ պատիվ է իմ համար այստեղ այս մեր գյումրեցիների առջև խոսել ու ներկայացնել մեր թեկնածուին, բայց ես չեմ ուզի խոսել մեր կառավարության քաղաքացիական պայմանագիր կուսակցության արած աշխատանքների մասին Գյումրիում, որովհետև ամեն օր դուրս գալուց տանից դուք տեսնում եք այն աշխատանքը, այն փոփոխությունը, որ մեր Գյումրիում տեղի է ունեցել։ Ես չեմ ուզում խոսել Սարիկ Մինասյանի լավ կողմերի մասին, որովհետև արդեն այս օրերի ընթացքում ու այն արված աշխատանքի շատ կարճ ժամանակահատվածում դարձել է բոլորիս մեր Սարիկը։ Եվ բոլորս այդ կարգախոսը որպես այդպիսին շատ սիրել ու ընդունել ենք, եւ իրականում յուրաքանչյուր գյումրեցու Սարիկն է դարձել։ Եվ Սարիկի մասին էլ չեմ ուզում շատ խոսել։ Ես ուզում եմ խոսել յուրաքանչյուրից տրված սահմանադրությամբ մեր իրավունքի մասին։ Շատ կարևոր է ընտրությունների մասնակցությունը։ Ընտրություններին մասնակցությամբ ժողովուրդը դառնում է քաղաքացի։ Ես վստահ եմ, որ մեր գյումրեցիները քաղաքացիներ են եւ իրենք տեր են իրենց քվեին։ Որևիցե մեկը չի կարող գյումրեցիներից քվե գողանալ, որևիցե մեկը չի կարող կաշկանդել, համոզել, ստիպել գյումրեցիներին իրենց կամքից դուրս որևէ գործողություն անելու։ Մենք ընտրում ենք Գյումրու քաղաքապետ, որը 5 տարիների ընթացքում ծառայելու է յուրաքանչյուր գյումրեցուն։ Եւ վերցնելով քվեաթերթիկ համար 1-ը, յուրաքանչյուրս ընտրում ենք մեզ, որովհետեւ քվեաթերթիկ համար 1-ը ամեն մեկս ենք։ Ընտրությունով, ժողովրդավարությամբ մենք ընտրելու ենք ինքներս մեզ, մենք մեզանից ենք պահանջելու այն արվելիք աշխատանքը, որը արվելու է Գյումրիում։ Կառավարության հետ համատեղ, քաղաքապետարանի եւ մարզպետարանի համատեղ աշխատանքի արդյունքում 5 տարիների ընթացքում մենք մի խնդիր ենք որդեգրել՝ փոխել գյումրեցու կյանքի որակը։ Այլ գործառույթ, հիմնական մեխը դա է, այլ գործառույթ որպես այդպիսին քաղաքապետարանը, մարզպետարանը չունի, փոխելու գյումրեցու, Շիրակի մարզի յուրաքանչյուր բնակչի կյանքի որակը։ Մնացած հարցերը՝ ասֆալտապատում, մանկապարտեզներ, դպրոցների շինարարություններ, հենց այդ նպատակի համար են, որպեսզի մեր ժողովուրդը ապրի, կյանքի որակը ավելի բարելավվի եւ ապրի այն քաղաքում, որը պատկերացումը մենք ունենք, որը մենք ունեցել ենք երկրաշարժից առաջ։ Այսօր մեր քաղաքը գնում է դեպի նախքան երկրաշարժան Գյումրին, հետ է բերում այն համբավը, որը կա, այդ համբավը հետ է բերում յուրաքանչյուր գյումրեցին։ Գյումրին Գյումրի է դարձնում յուրաքանչյուր գյումրեցի։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, վստահ եմ, որ բոլորս միասին մարտի 30-ին գնալու ենք ընտրատեղամասեր, ընտրենք համար 1-ին, յուրաքանչյուրս մեզ։ Շնորհակալ եմ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։